Մեկնաբանելու ընդհանրապես որևէ խնդիր չկա այստեղ, որովհետև մամուլում տեղ գտած զանազան տեղեկություններ ուղղակի մեկնաբանելու կարիք չկա, որևէ տերրորի խնդիր չկա։ Մենք իրականացնում ենք մեր գործառույթները եւ գործառույթները իրականացնելիս կարծում եմ, որ հարկ վճարողները շատ դեպքում նաեւ սուբյեկտիվ դատողություններ են անում մեր գործողությունների նկատմամբ։ Մենք մանրներին եւ փոքր ձեռնարկատիրությամբ զբաղվողներին այսօր որևէ կոշտ վարչարությամբ չենք նեղացնում։ Պարոն Ավելյան, Հարավկովկասյան երկրաբանություններում էին ազգագումները արվում, կմեկնաբանեք, կան արդյոք չարաշահումներ, ինչի հայտնաբերել ԲԿ-ին դեր։ Բնականաբար որևէ մեկնաբանում չեմ տա հիմա այս պահին, որովհետև այնտեղ որոշակի գործողություններ են կատարվում, որոնք որոշակի գաղտնիության շրջանակներում են։ Ինչու հենց գիշերը եւ դիմակավորված անձանց դիմակավորված անձինք չեն եղել, դիմակավորված անձինք սպասել են դրսում իրենց մեքենաների մեջ, վերջում օգնել են որոշակի փաստաթղթեր տեղափոխելու գործընթացում։ Պարոն Ավելյան, ի՞նչն է հնչեղությունը, որտեղ է։ Հնչեղություն չկա, մենք անում ենք մեր գործառույթները։ Պարոն Ավելյան, ցերեկում գնալ ուտրական դիմակավորված մարդիկ չեն եղել, արդեն ասեցի։ Գիտեք, հարցի վրա հարց է հնչում, չեմ հասցնում ընկալեմ։ Մենք եկեք հարցերին հերթականությամբ։ Բայց հարցին անդրադառնանք։ Ինչու գիշերը։ Միայն այստեղ չի։ Ասեմ ինչու գիշերը, որովհետև դատարանից համապատասխան սանկցիան ստացել ենք ուշ։ Պարոն Անանյան, մարտային բլոկում են փոփոխություններ տեղի ունենալու, ինչով դա պայմանավորված մի շարք պատասխանատուներ մաքսային բլոկում։ Եթե փոփոխություններ չեն լինում, ասում եք ինչու չկան փոփոխություններ։ Հիմա կան փոփոխություններ, ասում եք ինչով է պայմանավորված։ Չեն հարմարվում նոր իրավիճակին փոխում եք, թե իրենք են ստատական նախաձեռնությամբ։ Անձանց, որևէ կոնկրետ անձանց վերաբերյալ որևէ դատողություն կամ որևէ բան չեմ կարող ասել։ Օրինակ Խովիկ Աբրամյանի փեսա ինչով է պայմանավորված, որ ազատվեց աշխատանքից։ Ո՞վ է Աբրամյանի փեսա։ Հա, հնարավոր է։ Հա, դաժիմ Պարոն Անանյան, վարչապետը խոսեց 100-ից, եթե փորձեք ամփոփել ձեր պաշտոնավարման ընթացքում, հա, ինչ փոփոխություններ եղան, ինչ արդյունքներ, ինչ թվերի տեսքով կարող եք ասել պետ եկամուտների կոմիտեն լրացուցիչ գումարներ հնարավոր եղավ հավաքել կամ սվերային տնտեսության դեմ ինչ հաջողություններ, անհաջողություններ ունեցաք, մի փոքր խնդրում եմ ընդհանրապես և կներեք 1-2 թիվ նշեք ֆունկցիան։ Մենք հիսամյակային թվերը ոնց որ հրապարակել էինք եւ մամուլում լայն արձագանք էին գտել երակատարումների առումով։ Որոշակի կոնկրետ թվեր այս պահին մենք կարող ենք արձանագրենք հետեւյալը, որ մենք ըստ էության 8-7 ամսվա կտրվածքով ըստ էության հավաքագրել ենք այնքան ավել եկամուտ, որը որ նախատեսվում էր ամբողջ տարվա ընթացքում։ Ամբողջ տարվա։ Այո։ 7 ամսվա ընթացքում մենք նոսա դրամարկային մեթոդով, եթե ասենք, այսինքն զուտ հավաքագրումները, որոնք դեռ չենք կարող գնահատել որպես հարկային եկամուտներ, մենք ծրագրավորված 17 թվականի համեմատ 18 թվականի ծրագրավորված եկամուտների աճը արդեն ապահովել ենք։ Պարոն Անանյան, ես ճիշտ հասկացա, որ 7 ամսում դուք հավաքել եք 17 թվականի ողջ տարվա եկամուտների չափ, եկամուտ ճիշտ եմ հասկանում ձեզ։ 18 թվականի համար ծրագրավորված եկամուտները ավել էին 17 թվականի ծրագրավորված եկամուտներից ավելի քան 105 միլիարդով, 107 միլիարդով, եթե այսպես ասեմ։ Պարոն Անանյան, մենք 7 ամսվա ընթացքում այդ 107 միլիարդը զուտ հավաքագրել ենք, բայց ինչքանն է դրանից եկամուտ, մենք դեռ դժվարանանք ասել։